Եթե տնտեսա գիտական այսպես ասած թվերին անցնենք, Հայաստանի Հանրապետության համախառն ներքին արդյունքը մեկ շնչի հաշվով ավելի բարձր է մեր հարևան երկու երկրների մեկ շնչի հաշվին ընկնող համախառն ներքին արդյունքից, եւ եթե այդտեղ համեմատություն անելու լինենք, դա մաքուր տնտեսագիտական ցուցանիշներ է։ Վերջին 5 տարվա ընթացքում միայն տնտեսությունը Հայաստանի Հանրապետությունում աճել է մոտ 28%-ով, այսինքն սա աննախադեպ ծավալի աճ է, եւ իրականում ֆինանսական առումով էլ շատ ու շատ քաղաքացիների մոտ բարելավում է տեղի ունեցել որոշակի աղքատությունը, էականորեն նվազել է Հայաստանի Հանրապետությունում, սա փաստեր են, որ պետք է անձանագրել, բայց կրկին վերադառնալով չարչրքված կարմիր գծերի հարցերին, որոշումը նրա համար չի արվել, որպիսի այսպես ասած ավել գումար հավաքագրվի, որոշումը արվել է հենց այն հիմքով, որպիսի այդքան ավտոմեքենաներ չգան Երևանի կենտրոն, եւ ցավոք սրտի դա է միակ ճանապարհը, այսինքն սահմանափակումներից մեկը, որով որ մենք պետք է Երևան քաղաքը որոշակիորեն բեռնաթափենք անհատական ավտոմեքենաներից, եւ ասեմ ավելին, արգելի գործընկերներ, եւ սա ցավով պետք է ասեմ, որ միգուցե եթե օրինակ 5 տարի առաջ այս աշխատանքները արդեն սկսած լինեինք, միգուցե այս միջոցառումների կարիքը հիմա չլիներ, եւ որոշակիորեն ավելի մեղմ ճանապարհով անցած կլինեինք, բայց եթե ես օրինակ պոպուլիզմի կողմնակից չեմ եւ չեմ կարող այսպես ասած այս պոպուլիստական բաներ իրականացնել եւ ասել, վայ գիտեք չէ, ոչ մի կարմիր գիծ, ոչ մի բան պետք չի թանկացնել, ու հետո տարեց տարի հետեւել տեսնել, թե Երևան քաղաքում ավտոների քանակը ոնց է ավելանում, սա համալիր միջոցառումների ցանկա, որոնցից մի միջոցառումը հենց այդ միգուցե ոչ այնքան լավ որոշում է։ Չէ, իհարկե կարող են, ու առհասարակ երբ որ նման բաներ ենք սկսում քննարկել, ես ձեզ վստահեցնում եմ, Բաղդադում էլ խորմա կա, բայց այնուամենայնիվ ամեն ինչ չի, որ կարող ենք կոնկրետ կրկնօրինակելով իրականացնել, եւ ամեն մի քաղաք իր յուրահատկություններն ունի, եւ մասնավորապես Ժողովուրդ ջան, ուզում եմ հիշեցնել, սա խոսքը գնում է Երևան քաղաքի փոքր կենտրոնի մասին, այսինքն մենք պատկերացնում ենք, որ անվերջանալի քանակի ավտոմեքենաները գրեթե անվճար պետք է գան ու Երևան քաղաքի փոքր կենտրոնում կայանեն, այդ խցանումները անվերջանալի տեղի ունենան, ոչ, պետք է բեռնաթափել փոքր կենտրոնից սկսած, հետո բոլոր մնացած վարչական շրջանները, Երևան քաղաքում այսքան ավտոմեքենա ուղակի անհնար է, որ այսպես ասած բնականոն ճանապարհները մեզ սպասարկվեն, մենք է կարողանանք հակետից բեկետ տեղափոխվել նորմալ ժամանակահատվածում, եւ այս փորձով անցել են շատ ու շատ քաղաքներ, ես օրինակ կարող ենք հիշել Մոսկվայի օրինակը, ասենք մի 15 տարի առաջվա, ինչ վիճակում էր Մոսկվան այն ժամանակ, ինչ միջոցներ կիրառեց եւ ինչ վիճակում է հիմա, եւ հետեւապես այստեղ բացի նրանից, որ այս որոշումներից մեկն է, մենք ունենք խելացի լուսացույցերի տեղադրման հարցեր, այսինքն նաեւ արհեստական բանականությամբ այդ
հաշմերուկների կառավարման հարցեր եւ նաեւ միգուցե սահմանափակումներ հավելյալ անհատական ավտոմեքենաների համար, միգուցե կենտ ու զույգ համարներ, այսինքն ժողովուրդ ջան, պետքա ինչ-որ տենց միջոցներ սկսենք կիրառել ու հասկանանք, որ փուլում ենք կարողանում բեռնաթափել քաղաքը, որովհետեւ այս իրավիճակը, որը գնալով ահագնանում է, ինչ որ մի կետում պետքա կանգնի վերջ. Ու այն բառը, որ նա տարեկան է 15000 ջան, էլի դեռ չի ունեցել կամի։ Կապանները իդը բախտներ վերել այդ պես աղցիկ չի եղել, չի արձանագրել չեն կամ 15000 դրամ։ Որը թողել գնացել է։ Հիմա եթե դուք ասում եք, որ նա մեզ 160000 դրամ ունի սահմանել է, որ քաղաքը բեռնաթափեն կոնե ինչ որ չափով։ Թե չափը, չէ՞ բեռնաթափն, եթե օրինակ, նույն ես տանում եմ 160000 դրամ տարեկանությունը, բայց եմ եկա գալիս եմ որ ցանում եմ իրա 300 դրամ մի ժամ համար փոխանցում ու Դե շնորհակալ եմ գոնե որ այդ 300 դրամը բարձրաձայնում եք, որովհետև իմ մոտ տպավորությունը, որ ես կարմիր գծերի հարցը 160000 դրամի հարցն է, որովհետև մենք իրականում ժամի համար վճարը ընդամենը 3 անգամ ենք թանկացրել 13 տարի առաջ ընդունված սակագների համեմատ, այսինքն 100 դրամը դարձել է 300 դրամ, այսինքն այս տրամաբանությունն է գործում։ Բայց կրկնեմ, սա առաջին հերթի ոչ թե փողի հավաքագրման նպատակն է, այլ նպատակ ունի, որ տարեկան այդ 12000 դրամը ինքը առհասարակ էլի իրականում անմտությունը մոտավորապես 60-70%-ը վարորդների վճարել է այդ գումարը տարեկան։ Հիմա տարեկան գումարը այնպեսի գումար է դրված, որպեսի չվճարվի։ Կամ միգուցե կարող ես տարեկան վճարը հանենք առհասարակ։ Այսինքն իրա օրենքի շրջանակներում Երևանի քաղաքապետանին այս գործի քակազմը տրված է եղել օրենքի շրջանակներում։ Երևանի քաղաքապետանը ճիշտ է նոր է այս գործի քակազմից օգտվում, բայց ես կարծում եմ, որ նույնիսկ ուշացած է այս որոշումներն իրականացնում։ Եվ ես հուսով եմ, որ համալիր միջոցառումների շրջանակում այնուամենայնիվ մենք կենտրոնը բեռնաթափում ենք։